Շնորհակալություն, մեծարգո փոխնախագահ, հարգելի գործընկերներ, շատ կարևոր հարց ենք քննարկում, ու տեսականորեն բոլոր գործընկերներիս ասացի մեջ առնվազն ճշմարտության մի շատ մեծ պաշար կա, հատկապես Տիկին Մինասյանի ելույթում, որ տղամարդիկ են որոշում կայացնում հիմնականում ու շատ հաճախ չեն դիտարկում կանանց թեկնածությունը, այս կամ են պաշտոնի, բայց վերադառնալով բուն հարցին, երբ քննարկում ենք ՀՀ անդամի թեկնածու, ՀՀ անդամների քվոտավորումը, ուզում եմ հիշեցնել, որ հենց այս պահին մեկ թափուր տեղ կա ՀՀ-ում, այդ թափուր տեղը կնոջ տեղ է ու քանի ամիսա չենք լրացրել այդ տեղը։ Ու նաև խմբակցությունների գործն է դա իհարկե անելը, բայց ամեն դեպքում կանանց կողմից է ակտիվություն չկա այս առումով։ Ինչևէ ես ինչ եմ ուզում ասել, աշխարհում առհասարակ աշխարհի պատմության մեջ կա մի ապացուցված ճշմարտություն, որ ազատ է այն հասարակությունը, որտեղ կա հնարավորությունների հավասարություն, և անազատ ու անառողջ այն հասարակությունը, որտեղ կա բռնի հավասարեցում ու այդ տոտալիտար տարատեսակ ռեժիմները եկել են ու դարերով անցել են, դա ապացուցելով։ Ես ուզում եմ ասել, որ հիմա Հայաստանում կանայք, աղջիկները հատկապես երիտասարդ, կարող եմ ասել, որ գիտելիքի տեսանկյունից, մասնագիտական պատրաստվածության տեսանկյունից առնվազն չեն զիջում տղամարդկանց, երիտասարդ տղաներին, տղամարդկանց, ու շատ ավելի պատրաստված են, շատ դեպքերում շատ ավելի աշխատասեր են, կա նաև օբյեկտիվ պատճառ, տղաները երկու տարի անցկացնում են բանակում, կա նաև ոչ այդ ժամանակը կարողանում են ավելի պրոդուկտիվ օգտագործել, ու այս ամենի բերումով ես կարծում եմ ու ես սա տեսնում եմ, որ առաջիկայում այս քվոտավորման հարցը և մնացած հարցերը ուղղակի դուրս են մղվելու մեր օրակարգից, որովհետև բնականորեն կանայք ապացուցելու են ու արդեն իսկ ապացուցել են ու գրավելու են այն ավելի բարձր դիրքերը, բարձր պաշտոնները և մնացածը ու դա անելու են պրոֆեսիոնալիզմի ու աշխատանքի շնորհիվ և ոչ թե ինչ-որ բռնի հավասարեցնող նորմերի։ Շնորհակալություն։